Վաշինգտոնում տեղի է ունեցել Միրզոյան, Բայրամով, Բլինքեն երակողմ հանդիպումը։ Կողմերը նշել են խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման վերաբերյալ պատմական պայմանագրի կնքման ուղղությամբ Ադրբեջանի և Հայաստանի կողմից գրանցված առաջընթացը և համաձայնել են շարունակել աշխատանքները, ասված է պաշտոնական Երևանի ու Բաքվի հրապարակած հաղորդագրություններում։ Հանդիպման ընթացքում ԱՄՆ պետքարտուղարն էր ելույթ ունեցել, շեշտելով, որ Հայաստանը և Ադրբեջանը շատ մոտ են հասնելու վերջնական համաձայնության։ Շուրջ 1.5 տարի Հայաստանը և Ադրբեջանը շատ կարևոր աշխատանք են կատարել խաղաղության պայմանագիրը ամբողջացնելու շուրջ բանակցությունների ուղղությամբ։ Սա երկարատև և արժանապատիվ գործընթաց է ու բացառիկ հնարավորություն երկու երկրների և տարածաշրջանի համար, այդ թվում Միացյալ Նահանգների հետ հարաբերությունների համար։ Այս գործընթացի ընթացքում Միացյալ Նահանգները աջակցել է իր օգնությամբ, աջակցել Եվրամիության ու Եվրոպական բազմաթիվ այլ գործընկերների հետ միասին։ Այսօր հնարավորություն է ստեղծվել ամբողջացնելու առաջընթացը, որ ձեռք է բերվել, ավարտին հասցնել այն, ինչ մնացել է։ Ես հավատում եմ, որ երկու երկրներն էլ շատ մոտ են հասնելու վերջնական համաձայնության, դրան ԱՄՆ-ն շատ է աջակցում։ Այսօր կտեսնենք, թե այլ ինչ կարող է անել Միացյալ Նահանգները օգնելու հասնել համաձայնության, հայտարարել է Բլինքենը։ Ժամեր անց արդեն Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարությունները հրապարակեցին հետևյալ հաղորդագրությունը։ Հուլիսի 10-ին Վաշինգտոնում ՆԱՏՕ-ի կազմավորման 75-ամյակին նվիրված գագաթնաժողովի շրջանակներում ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի նախաձեռնությամբ և մասնակցությամբ տեղի է ունեցել Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի հանդիպումը։ Կողմերը նշել են խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման վերաբերյալ պատմական պայմանագրի կնքման ուղղությամբ Հայաստանի և Ադրբեջանի կողմից գրանցված առաջընթացը և համաձայնել են շարունակել աշխատանքները։ Կողմերը երախտագիտություն են հայտնել ԱՄՆ պետքարտուղարին հանդիպումը հյուրընկալելու համար։ Իհարկե, պարզունակ կլինի ասել, թե Արարատ Միրզոյանը և Ջեյհուն Բայրամովը Վաշինգտոնում ինքնուրույն որոշում են կայացրել, ընդունելով ԱՄՆ պետքարտուղարի առաջարկությունը։ Երակողմ հանդիպման համաձայնություն անշուշտ տվել են Հայաստանի վարչապետն ու Ադրբեջանի նախագահը, իսկ եթե ավելի առարկայական, ապա Միրզոյան Բայրամով Բլինքեն հանդիպումը կայանում է, որովհետև Ալիևը իր համաձայնությունը տվել է։ Ինչ է փոխվել։ Եվրամիությունը փաստացի միջազգային քաղաքականության առումով հուլիսի 6-ին օկուպացված Շուշիում Թյուրքական պետությունների կազմակերպության գագաթնաժողովը ոչ լեգիտիմ է ճանաչել, ճիշտ է, Բրյուսելի կողմ արձագանքը կոնկրետ Կիպրոսի հյուսիսի թուրքական օկուպացիան միջազգայնացնելու փորձի անթույլատրելիության մասին էր, բայց հասկացվեց, որ Եվրամիությունը թուրքական աշխարհի ինստիտուցիոնալացումը մերժում է։ Երկրորդ կարևոր հանգամանքը Իրանի ընտրված նախագահի միանշանակ հայտարարությունն է, որ Թեհրանի արտաքին քաղաքականությունը որոշում է գերագույն հոգևոր առաջնորդը և որևէ փոփոխություն չի կրելու Անկարայի ակնկալիքները, որ Իրանը կմիանա Թուրքիա, Ադրբեջան, Պակիստան դաշինքին, չեն արդարանում։ Եվրասիական ինտեգրացիայի ռեսուրսը, որ Ալիևը ծրագրում էր գործի դնել որպես Հայաստանին ներկայացվող կոնսոլիդացված պահանջ, Իրանի ընտրված նախագահի հայտարարությամբ չամբողջացավ։ Ալիևի դիրքորոշման փոփոխությունը կարծես ազդել է նաև Թուրքիան։ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովից Էրդողանը մի քանի ակնկալիքներ ունի, որոշիչ է լինելու ԱՄՆ կեցվածքը։ Այս իրավիճակում Էրդողանին դիովին ձեռնտու է ներկայանալ որպես հայ-ադրբեջանական հարաբերությունների շուտափույթ կարգավորման ոչ միայն կողմնակից, այլ նաև որոշակի իմաստով մոդերատոր։ Հայ-ադրբեջանական փաթեթային պայմանագրի ստորագրումը ոչ միայն այսօր, այլև տեսանելի ապագայում հնարավոր չէ։ Փակուղին որոշակիորեն հաղթահարելու մի հնարավորություն կա՝ հասնել հարաբերությունների կարգավորման սկզբունքների համաձայնեցման և ստորագրել կամ շրջանակային փաստաթուղթ բարդ հարցերը թողնելով առանձին պայմանագրերի կարգավորմանը։ Միրզոյան Բայրամով Բլինքեն հանդիպման մասին նման կարծիք է արտահայտել Քարնեգի հիմնադրամի առաջատար մասնագետ, Հարավային Կովկասի հարցերով փորձագետ Թոմաս Դևալը։ Լավատեսական սցենարն այն է, որ երկողմ գործընթացում ձեռք բերվի ինչ-որ համաձայնություն, որից հետո միջազգային հանրությունը կսատարի և կլրացնի դետալները, հնարավոր է ընդունվի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձև, ասում է նա։ Սկզբունքների համաձայնեցման ու շրջանակային փաստաթուղթ նախաստորագրելու մասին վերջերս նաև Ալիևն էր խոսել։ Թերևս այդ պատճառով է, որ սահմանազատման հարցերով հանձնաժողովների կանոնակարգի համաձայնեցումը ձգձգվում է։ Չափազանց բարդ է հավատընծայել, որ Բաքուն նույնիսկ միջանկյալ փաստաթուղթ ստորագրելու պատրաստակամություն կդրսևորի։
Շարունակում ենք եւ այժմ զրուցելու եմ միջազգայինագետ Դավիթ Կարապետյանի եւ միջազգային հարաբերությունների փորձագետ Գեորգի Թումասյանի հետ։ Բարի երեկո, պարոնայք, շնորհակալություն մեզ միանալու համար։ Նախ սկսենք Վաշինգտոնում տեղի ունեցած Երակոմ հանդիպումից։ Տևական ժամանակ հանդիպում չէր կատարվել, տեղի ունեցել նաեւ Միացյալ Նահանգներում, հա, կամ Միացյալ Նահանգների մոդերատորությամբ այս թրեքով հանդիպում չէր կայացել։ Ես հիշում եմ վերջինը կարծես թե անցած տարվա ընթացքում է տեղի ունեցել։ Եվ նաև ուզում եմ հիշեցնել, որ Բիշկեկյան հանդիպումից հետո Ալիևը խոսում էր, որ հանդիպումների հարթակը կամ ռուսականն է, կամ երկկողմը։ Եվ ինչ է փոխվել հիմա, որ արտգործնախարարները այնտեղ հանդիպում են ունենում, համատեղ հայտարարությունում արձանագրվում է պատմական պահը, ի վերջո խաղաղության պայմանագրի ստորագրման։ Հիշեցնեմ, որ հանդիպումից առաջ Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարել էր, որ պաշտոնապես բանակցություններ, քննարկումներ նախատեսված չեն։ Համեցեք։ Պարոն Կարապետյան։ Շնորհակալ եմ։ Ուրեմն տեսեք, որպես այդպիսին պաշտոնական հայտարարությունը հայկական կողմի հետևյալն էր, որի մասին դուք ասացիք նաև, որ կողմերը նշել են, որ խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման վերաբերյալ պատմական պայմանագրի կնքման, այսպես ասած, երկուստեք առաջին դացկա, որի մասին ֆիքսվում է, այսինքն հայկական կողմը համենայն դեպս ես ուզում եմ ուղղակի հասկանանք, թե պատմական ասելով եւ միջպետական հարաբերությունների նաեւ հաստատման մասով դա այդքան հենց այդպես է լինելու է, որովհետեւ այստեղ խիստ տարակուսել է տեքստի բովանդակությունը ինքնին, որովհետեւ պետք է հասկանանք, միջպետական հարաբերությունների հաստատումը պայմանավորված է խաղաղության պայմանագրի կնքմամբ, եւ դա դրա բաղադրիչ մասն է լինում, թե դա որպես շարակցական կապ հետագայում դիվանագիտական հարաբերությունների հաստատման մասին է։ Որպես այդպիսին պատմական գնահատելը, ենթադրում եմ, որ հայկական կողմի արտահայտչաձևն է, որովհետև ռոպեներ առաջ, երբ որ ես ուսումնասիրեցի ադրբեջանական տեղեկատվական դաշտի ինֆորմացիան եւ պաշտոնականը, ամենայն դեպս նույն պարամետրերով չեն ներկայացվում, հա, պատմական, միջպետական հարաբերությունների հաստատման եւ այլն։ Այստեղ տարակուսելին դա է, հա, որովհետեւ շատ դրական ֆոնի վրա է ներկայացվում այդ ամեն ինչը, իհարկե խիստ ցանկալի է, որ եթե գնում ենք նման հարաբերությունների հաստատման, դա վերջնական, այսպես ասած, կուլմինացիան եւ տրամաբանական կուլմինացիան լինի հենց միջպետական հարաբերությունների հաստատումը, որպես այդպեսին, եթե հասունացել է պահը առայն, որ խաղաղության պայմանագիր են կնքում, եւ դա տալիս ենք նոր, այսպես, լիցք, նոր հիմք, դա է միջպետական հարաբերությունը։ Ինչ վերաբերում է պատմականին, թույլ տվեք մի փոքր տարակուսանքով եւ կասկածով վերաբերվել, եւ առհասարակ, հա, եկեք չփորձենք ֆետիշացնել, հա, այդ դրվագը որպես այդպեսին։ Բայց այո, շատ ճիշտ նկատառում արեցիք, որ երկար ժամանակ Երակոմ ձևաչափով հանդիպումներ տեղի չեր ունեցել, եւ շատ դեպքերում դա առիթ էր տալիս շատերին, հատկապես փորձագետներին, մտորելու, կարծելու, որ ամեն ինչ գնում է դեպի երկկողմ ձևաչափ, որի ականատեսն ենք գործնականում ենք դարձել դելիմիտացիոն եւ դեմարկացիոն աշխատանքների շրջանակներում, բայց արի ու տես, որ այսօր մենք տեսնում ենք Երակոմ հանդիպում բավականին բարձր մակարդակի, եւ հենց այնպես չի, որ Միացյալ Նահանգների պետդեպը հենց հայտարարում է, որ կա դրական տենդենց, ընդհուպ մինչեւ որ շատ շուտով, շատ սեղմ ժամանակահատվածում նույնիսկ կարող ենք տեսնել այդ փաստաթղթի վերջնական տեսքը, միաժամանակ որ նրանք վճռականորեն են տրամադրված ամբողջ պրոցեսին ի աջակցություն, հա։ Այստեղ միանշանակ է այն, որ Միացյալ Նահանգները փորձում են իրենց ներդրումը ունենալ, բնականաբար որպես աշխարհակահաղաղական կենտրոն, իհարկե կցանկանան, որ դափնիները գնան դեպի Վաշինգտոն, եթե տեղի ունենա իրոք խաղաղության պայմանագիր, թեկուզ որ այդ պայմանագիրը ինքնին փաստաթուղթ է ինքնին, եւ այստեղ պետք է հասկանանք, որ փաստաթղթերը եւ ստորագրությունները չեն, որ հստակ խաղաղությունն են ապահովելու, այլ հողի վրա գործնականում հայ ժողովուրդը, ինչպես եւ ակնկալում է, լինելու է իրական խաղաղություն, հա, որովհետեւ մենք ամենօրյա ռեժիմով, Ալիևյան ռեժիմից լսում ենք, հա, ցավալապաշտական նկարտումները, որպես անկեղծ թշնամի հստակ իրենց նկարտումները, առավելապաշտական նկարտումները, մենք տեսնում ենք, թե ինչպես ծայրը հեղացնում են եւ ընդհուպ մինչեւ ՀՀ սուվերեն տարածքը անվանում են Արևմտյան Ադրբեջան իր բոլոր պատճառահետևանքներով հանդեպ, մենք տեսնում ենք, թե ինչպես
թշնամական անտագոնիզմը դերևս պահպանվում է եւ կարծես տպավորություն է, որ նրանք իրականում չեն էլ ձգտում այդ խաղության եւ ինչ որ տեղ նաեւ ֆիկտիվ բնույթ կրող եւ հետագայում այդ պայմանագրիները իրենից կարող է լակմուսի թուղթ ներգրավել։ Դրա համար ակնկալիքները իհարկե դրական են, այդուհանդերձ դրա պատասխանը կդա նորին մեծություն ժամանակը եւ հստակ, երբ մենք տեսնենք, որ հողի վրա նախ որպես այդպիսի նման փաստաթուղթը ավարտական տեքստ կստանա, որի կետերով ամբողջությամբ կներկայացվի երկու երկրների հասարակություններին եւ կստանան համապատասխան աջակցությունը եւ այսպես ասած կանաչ քարտը այդ երկու երկրների ու մեն ժորտի կողմից, եւ դա բնականաբար բոլոր օրինական ճանապարհներով անցնելով պետաիրավական ստատուս ձեռք բերելով լրջագույն փաստաթուղթ իրենից կներկայացնի։ Ամենայնդեւս մենք դրա ականատեսնենք այս պահին, պրոցեսի ականատեսնենք։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, պարոն Թումասյան, ՆԱՏՕ-ի այս հոբելյանական գագաթնաժողովը, որտեղ հրավիրվեցին նաև Հայաստանի, Ադրբեջանի արտգործնախարարները, ի դեպ նաև Վրաստանի, առանցքում բնականաբար Ուկրաինան է, բայց որքանով է սա նաև վերաբերում մեզ, որքանով է սա մեր մասին, մեր տարածաշրջանի մասին, Հայաստանի մասին, Վրաստանի մասին։ Հաշվի առնելով, որ հարավային Կովկասում կարևորագույն աշխարհակահաղական փոփոխություններ են տեղի ունենում, մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը Չինաստանի դաշնակիցն է դառնում այստեղ, Հայաստանն ակնհայտորեն արևմուտքի դաշնակիցն է, եւ Վրաստանի հարցն է որոշվելու իհարկե հոկտեմբերի 26-ի ընտրությունների ժամանակ։ Կարելի ասել, որ այն բաժանումը, որը աշխարհքում կա ժողովրդավարությունների եւ ավտորիտար համակարգների, ակտիվ փուլի անց է արդեն հարավային Կովկասում, եւ այո, դա ուղիղ կապ ունի Ուկրաինայի պատերազմի հետ, որովհետեւ այն դեպքում, եթե Ուկրաինան եւ կոլեկտիվ արևմուտքը կարողանա ակտիվորեն շարժվել առաջ եւ հաղթանակ կրել ուրեմն ավտորիտար Ռուսաստանի վրա Ուկրաինայում տարածքում, ապա հարավային Կովկասում հնարավորությունը Վրաստանի եւ Հայաստանի ինտեգրացիայի շատ հնարավոր կդառնա եւ կբացվի այդ ճանապարհը, իսկ եթե այդ գործընթացը Ուկրաինայում առաջ չզարգանա եւ չլինեն այնպիսի ուրեմն հետևանքներ, որը կնպաստի արևմուտքի հաղթանակին, ապա Ռուսաստանը կփորձի ել ավելի ակտիվ հարավային Կովկասում ներգրավել նրա համար, որ ամբողջությամբ տարածաշրջանը դառնա ռուս-թուրք-չինաստան, ուրեմն այս գործընթացի ավտորիտար ճամբարի մաս։ Իհարկե, դրա կարևորագույն որոշումը տեղի կունենա հենց Վրաստանում, որովհետև Հայաստանի այդ թվում աշխարհակաղակական ապագան կախված է Վրաստանից եւ ակնհայտորեն Վրաստանում սպասվող հոկտեմբերի 26-ի ընտրություններից, որտեղ որ Վրաստանի արտաքին քաղաքական վեկտորի հարցը պետք է որոշվի։ Պարոն Թումասյան, Վրաստանում Եվրամիության դեսպանը ասում է, որ Վրաստանի ევրոինտեգրումը կասեցվում է, առաջնորդները կհավաքվեն, արտգործնախարարները կքննարկեն, կհայտարարեն, բնականաբար սա անդրադառնալու է նաև ՆԱՏՕ-ի հետ, չէ՞, գործակցության վրա։ Ինչպես է այն դրսևորվելու եւ որտեղ կլինի այս ամենում Երևանը։ Երևանը կարող է ինչ-որ ձևով նպաստել, այսպես ասենք, այդ հարաբերություններին։ Ես կարծիքներ հանդիպեցի անգամ, որ հայկական կողմից առաջարկ լինի համատեղ Երակոմ զորավարժություններ անցկացնելու։ Եվրոպական միության դեսպանը Վրաստանում հայտարարեց, որ Վրաստանի Եվրոպական միությունում ինտեգրացիայի գործընթացը կասեցված է արդեն, եւ այս որոշումը կայացրել է Եվրոպական խորհուրդը, որը ներկայացված է Եվրոպական միության անդամ պետությունների առաջնորդների կողմից նիստի ժամանակ։ Բացի դրանից, հաշվի առնելով, որ Վրաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարեց, որ դա միկրո մակարդակի վրա կատարած ուրեմն որոշում է, այսօր Գերմանիայի դեսպանը Վրաստանում նաև ուղեց եւ ասաց, որ այդ որոշումը կայացրել է Եվրոպական միության առաջնորդները, միասին են կայացրել եւ գործընթացը ամբողջությամբ կասեցված է։ Բացի դրանից, Գերմանիան եւ ուրիշ անդամ պետությունները նաեւ կկասեցնեն իրենց ֆինանսական եւ ուրիշ աջակցությունը Վրաստանին։ Ակնհայտորեն մենք տեսնում ենք, որ Կրեմլը կարողացավ հասնել իր նպատակին՝ Վրաստանում կասեցնել եվրոպական ինտեգրացիայի գործընթացը, սրանով թույլ չտալու Հայաստանին դուրս գալ ուրեմն այն կառույցներից, որը Ռուսաստանի
ուրեմն օկուպացիոն մեխանիզմներն են եւ միանալ Վրաստանի հետ եվրոպական միության ինտեգրացիան, եւ ես ուզում եմ հստակ ընդգծեմ, որ սա ի դեմս Կրեմլի ենք մենք տեսնում այս գործողությունները, բայց իրականում այս գործողությունների հետևում կանգնած են նաև Ադրբեջանը, Թուրքիան եւ թուրքական աշխարհը, ինչպես նաեւ Չինաստանը իհարկե, եւ հենց Ադրբեջանի եւ Թուրքիայի ցանկությունն է կասեցնել Հայաստանի եվրոպական ինտեգրացումը, որովհետեւ այդ դեպքում Հայաստանը դառնում է խոցելի եւ Ադրբեջանը եւ Թուրքիան շարունակում են այն ցանկությունները, որ Հայաստանի սուվերեն տարածքներով ստեղծեն էքստրա տերիտորիալ միջանցք, որի վտանգը կա։ Եվ փաստացի այն գործընթացը, որը մենք տեսնում ենք այսօր Վաշինգտոնում, երբ այո, Ադրբեջանը համաձայնվեց, ուրեմն բանակցություններում մասնակցել, բայց մենք տեսնում ենք, որ արդյունքներ այդ հանդիպումից ակնհայտորեն այս պահին առնվազն չկա։ Դա կարա նաև խոսի նրա մասին, որ Ադրբեջանը շարունակում է ձգել ժամանակ և սպասել, թե ինչպես կզարգանա իրավիճակը տարածաշրջանում, նրա համար, որ իրանց առաջի կա ուրեմն գործընթացը լինի շարունակել են ագրեսիվ քաղաքականությունը, որի մասին Հայաստանի ԱԳՆ-ն հայտարարել էր, նրա համար, որ արդեն թուրքական աշխարհքի, որի գագաթնա ժողովի ժամանակ նաև խոսվեց կարևորության մասին, մյուս փուլ անցնելու թուրքական աշխարհքի ձևավորման եւ այդ կառույցի ուրեմն միավորման, անցնել էքստրատերիտորիալ միջանցքի դրամաբանության վրա։ Մենք ակնհայտորեն պետք է սպասենք, տեսնենք, թե արդյոք կլինեն արդյունքներ Վաշինգտոնում տեղի ունեցած հանդիպումից, եթե ոչ, ապա սա նաև ուղերձ է նրա, որ Ադրբեջանը չի պատրաստվում խաղաղության, եւ ես ուզում եմ նշեմ, որ Միացյալ Նահանգների կողմից հայտարարած պատմական հնարավորությունը սա ուղերձ է Ադրբեջանին, ոչ թե Հայաստանին, որ Ադրբեջանը չնայած իր գործողությունների ուրեմն Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտմանը, չնայած այդ բոլոր ուրեմն իրադարձությունների, ունի հնարավորություն այսօր Հայաստանի հետ կնքել ուրեմն խաղաղության պայմանագիր եւ այդ ուղությամբ զարգացնել իրադարձությունները, բայց մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը կարող է նաև հրաժարվի այդ գործընթացից, որովհետև ինչպես արդեն նշեցի, էքստրատերիտորիալ միջանցք եւ ցամաքային կապը Թուրքիա եւ Ադրբեջանի միջեւ Ալիևի եւ թուրքական պետությունների, ինչպես նաեւ Ռուսաստանի եւ Չինաստանի ուղիղ շահերի մեջ են մտնում եւ հակասում են իհարկե Հայաստանի եւ Արևմուտքի Եվրոմիության Միացյալ Նահանգների շահերին։ Պարոն Կարապետյան, իսկ ըստ ձեզ ինչպես է հնարավոր իրացնել այդ հնարավորությունը։ Ես նշեցի, որ այս գագաթնաժողովի առանցքում բնականաբար Ուկրաինան է, եւ կխնդրեմ հենց հնարավորությունը իրացնելու տեսանկյունից անդրադառնալ, թե ինչ է պետք անել ու որքանով է սա մեր մասին այն դրամաբանությամբ, որ նույն Ռուսաստանը Ուկրաինայում անում է այն, ինչ ուզում է անել Ադրբեջանը մեզ հետ, այսինքն պետականության կազմակերպում։ Տեսեք, ցանկացած աշխարհակահաղական իրավիճակ, որը տեղ ունենում դա ռազմական տեսկով է, թե տեղ ունենում, թե քաղաքական, այդուհանդերձ շատ կարող ենք համադրել, կարող ենք եւ չհամադրել։ Ես ընդհանրապես կոմ չեմ, որ ինչ որ տեղ տեղ ունեցող իրադարձությունը ուղի համատականի մեջ դնել, այն ինչ որ տեղ ունենում Հարավային Կովկասում։ Այդ տեսեք, օրեր առաջ Շուշիում շատ կարևոր հանդիպումներ տեղ ունեցավ, ըստ որի գագաթնաժողովի, ինչպես նաեւ կոլեգան նաեւ նշեց, բավականին թուրքական աշխարհի կողմից որոշակի բանաձևեր քննարկվեցին, եւ այդտեղ այդ համատեքստում շատ կարեւոր մի հատ դեկլարացիա ստորագրվեց, որ եթե միջի այս բոլորիս հայտնի է Շուշիի դեկլարացիա, հա, համատեղ գործելու դաշնակցային հարաբերությունների ռազմական, ռազմաստրատեգիական համագործակցության Թուրքիա-Ադրբեջան, ապա հիմա թուրքական երկրների միջև կնքվեց, այսպես ասած, Ղարաբաղյան դեկլարացիան, հա, եւ եթե դուք դրա կետերը ուսումնասիրեք, մարակրկիտ այնտեղ տալիս են նրանց հետագայում, հետագա ասելով, մոտակա ժամանակահատվածում նրանց բոլոր ձգտումները, նկատումները եւ պլանները։ Եվ այո, այդ պլանների մեջ իհարկե առաջնահերթություն տրվում է տարածիկությանը, որ Ադրբեջանը իր մասով խոստացել է թուրքական աշխարհի իր եղբայրական երկրներին, եւ այդ միջին միջանցքի դրամաբանության շրջանակներում դեռևս դեռ չենք խոսում, եթե նման սցենարի հավանականությունը քաղաքական այսպես դրամաբանությամբ նրանք եթե չհաջողեն, ապա ռազմական տեսանկյունից էսկալացիոն օկուպացիոն ռեժիմի, ուրեմն դիմելով, ինչպես կարող է դա անել։ Խոսքը վերաբերում է, հասկանալի է, ցամաքային կապը Նախիջևանի հետ, հա, Արևմտյան Ադրբեջանի եւ
Նախիջևանի հետ, եւ այդտեղ այո, առևտրաշրջանառության տեսանկյունից կոլեգայի թվարկած բոլոր երկրների ուրեմն հետաքրությունների շրջանակում է այդ միջանցքի արկայությունը, եւ ավելին ասեմ, գալու է օրը, երբ որ նաեւ նոեմբերի 9-ի 9-րդ կետի հետևից գալու է նաեւ Ռուսաստանի Դաշնությունը։ Այս պահին տպավորություն է, որ ինչ որ հետնահանջ է կամ նրա դիրքավորման, այսպես դիրքավորումը պակասում է, բայց դա այդպես չի բնավ, եւ այստեղ պետք է մենք հասկանանք, որ որոշակի աշխարհակահայական կենտրոնների կողմից ավելի հետարգրությունները եւ այսպես ասած խաչման կետերը գալիս էլի մեղրի, հա, այդ հատվածը, որտեղ որ յուրաքանչյուր աշխարհակահայական կենտրոն փորձում է դիրքավորվել եւ այստեղ փորձում է իհարկե հասկանալով, որ խոսքը վերաբերում է ՀՀ սուվերեն տարածքին, այսինքն ամենայն պատասխանատվությամբ պետք է վերաբերվեն, որ խոսքը գնում է ինքնիշխան պետության սուվերեն տարածքով անցնելու, ուրեմն տարածքը, որպես այդպիսին թույլտվություն տարածիկության համար, պետք է հասկանան հիմա մաքսիմալ ինչպես կարող են յուրաքանչյուրի հերթին փորձեն այնպես անել, որ էքստերիտորիալ, այսպես պարամետրը, որպես այդպեսին էքստերիտորիալ չլինի, լինի դա ՀՀ սուվերենության շրջանակներում, բայց եւ այնպես վերահսկողություն, այօրինակ Ռուսաստանը շատ ուղիղ տեքստով ասում է, որ ըստ նոեմբերի 9-րդ կետի հստակ տեղեկությունը տրված է, որ պետք է ամբողջ վերահսկողությունը հարդա սահմանապահ զորքերի միջոցով տեղ ունենալ, հա, որին ընդդիմանում են հայ իշխանությունները, որին ընդդիմանում են այս պահին հավաքական արևմուտքը եւ այլն։ Եվ այստեղ մենք պետք է հասկանանք, թե հիմա ինչպիսի այսպես խմորումներ է գնում այդ մասով, եւ որպես այդպիսին ես կարծում եմ, որ շատ բան կախված է նաև Ուկրաինայում տեղ ունեցող իրադարձություններից, եւ կուլմինացիայի պարագայում ես կարծում եմ, որ ողջ ուշադրությունը համենայն դպես մեր այսպես ասած ողերին բարեկամ եւ դաշնակից Ռուսաստանը ավելի հետևողականությամբ կդրսևորի տարածաշրջանի հարցերին եւ մասնավորապես այդ միջանցքի տրամաբանությանը, որպես այդպիսին։ Եվ այստեղ նաև թուրք-ադրբեջանական տենդենցին, որպես հարակից տենդենց, հենց ռուսական ուրեմն նկարտումներն են, որի հետ մենք պետք է ուզենք թե չուզենք հաշվի նստենք, ուրիշ բան թե մենք ինչպես կարող ենք ընդդիմանալ։ Եվ առհասարակ ուզենայի նաև հատուկ ձեր ուշադրությունը հրավիրել, որ Շուշի դեկլարացիայից հետո եւ այսուհետ գոյություն ունեցող Ղարաբաղյան դեկլարացիայից հետո մեր համար նոր ռիսկեր ու մարտահրավերներ են առաջացել։ Ես նորից եմ հորդորում, խնդրում, նաև պահանջում, որպիսի դուք լավ ուսումնասիրեք, թե ինչ է իրենց ենթադրում նման դեկլարացիան, եւ եթե դրանք կյանքի կոչվեն, ինչպիսի խնդրահարույց իրավիճակներ կստեղծվեն մեր համար։ Եվ այստեղ նաև դա է գալիս որպես հարց, դա առաջացնում է եւս հարցեր առայն, թե արդյոք այն ինչ որ հիմա Վաշինգտոնում ընթանում է, դրա կուլմինացիան լինելու է այդուհանդերձ խաղաղության պայմանագիրը, որովհետև երբ որ տեսնում ենք այն ծրագրեր, այն նպատակները, որոնք դրվել են թուրքական պետությունների կողմից որպես հիմք, կարելի ասել դրա հետևից գնալուց նայում ենք, որ դա այդքան էլ այնպես չի, այսինքն թշնամին իրոք չի ձգտում խաղաղության, ուղղակի այո, ինչ որ դեմոնստրատիվ ցույց է տալիս, որ այո, տեսեք, մենք չենք մերժում, օրինակ Վաշինգտոնին մենք պատրաստական ենք ցանկացած երակոմ հանդիպումների, բայց իրականում հողի վրա նրանք Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունները այդուհանդերձ կարողանում են մասամբ իրականացնել որոշակի գործողություններ, օրինակ թեգուզ եւ այդ 12 կիլոմետր տարածքի Տավուշյան հատվածի դելիմիտացիա, դեմարկացիա, իհարկե դա այդքան էլ չի կարելի այդպես անվանել, բայց հիմա այս համատեքստում պետք է հասկանանք, թե Վաշինգտոնից վերադառնալուց հետո այն կետերը, որոնք որ հստակեցված չին, հստակեցվեցին թե ոչ, որի մասին ակնարկում են երկուստեք, բայց ես ուզում եմ նաև հատուկ ուշադրությունը հրավիրել ինչի շուրջ, որ նույն պաշտոնական հայտարարության շրջանակներում էր, երբ որ հայարտգործնախարարությունը հստակ ասում էր, որ COP29-ից հետո սեպտեմբերին շատ հնարավոր է, շատ հավանական է ռազմական ագրեսիա Հայաստանի հանդեպ, բաց այդ, այսինքն մի կողմից խոսում ենք խաղության մասին, օր առաջ, րոպե առաջ պատրաստ արդեն լինելու, ուրեմն փաստաթղթի մասին, բայց նաև խոսում ենք, որ աշնանը շատ հավանական է, որ տեղի ունենա Հայաստանի հանդեպ ագրեսիա։
Այո, հենց դրա համար էլ նաև կարևոր են քաղաքական նաև բալանսները եւ անվտանգության բարձիկների ձևավորումները ի հակակշիռ սպառնալիքների։ Շնորհակալ եմ, պարոն Էկ, զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի միջազգային հարաբերությունների փորձագետ Գեորգի Թումասյանի եւ միջազգայնագետ Դավիթ Կարապետյանի հետ։ Այսքանով եզրափակում ենք մեր այսօրվա եթերը, հուսամ այն ձեզ հետաքրքիր էր։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մնացեք առաջինի հետ։